Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Մենք հիմա գտնվում ենք ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներով գտնվում ենք Բաղրամյան պողոտայի վրա ազգային ժողովի դիմաց, այստեղ Հայաստանի իրավապահները հատուկ պատրաստություններ են տեսել ընդդիմադիր 30-ից ավել պատգամավորներին դիմավորելու համար։ Ես մի պատ տեսախցիկը կտեսնեմ, դուք կարող եք տեսնել, թե ազգային ժողովի բակում ինչպիսի էլեկտրոնային նախապատրաստություն է։ Ահա տեսնում եք այն գնդիկները, ձայնային ազդանշանային գնդիկները, որ ենթադրյալ ազգային ժողովի բարդմուտ գործելու դեպքում նրանք պետք է կիրառվեն։ Սա այն բակն է, որը ժամանակին Նիկոլ Փաշինյանը, երբ որ իր կողմնակիցներով, բարև ձեզ, երբ Նիկոլ Փաշինյանն իր կողմնակիցներով գրավեց 2018-ի հոկտեմբերի 2-ին ազգային ժողովի տարածքը, հայտարարել, որ բաց է, բարև Ժորժ ջան, բաց է քաղաքացիների առջև, հիմա այսպես զոդված եւ հատուկ պայթուցիկ սարքերով ծածկված ազգային ժողովի բակ ունենք։ Իսկ մենք գնում ենք, ինչպես արդեն նախապես հայտարարվել է, այսօր ներկա լինելու ընդդիմության պահանջով արտաերտնիստին, որի օրակարգում մեկ հարց է Արցախի հետ կապած, Արցախի բանակցային գործընթացի հետ կապած, հայտարարության նախագծի քննարկում, որը իրականում հայ քաղաքական կյանքում ջրբաժան է, ջրբաժան գիծն է, որտեղ արձանագրվում է, որ բանակցություններում բացառվելու է Արցախը լինի Ադրբեջանի։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բացառում է, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է եւ մի շարք այլ դլույթներ։ Ահա մեր փառապան ոստիկանները, այստեղ տեսնում եք հսկայական շարասյուներով, իսկ այս ավտոբուսները բոլորը մասնավոր ավտոբուսներ են։ Այս ավտոբուսների վարձակալությունը սովորական քաղաքացիների չատերը լավ գիտեն, որ առնվազն մի քանի տասնյակ հազար դրամ է, եւ Նիկոլ Իշխանությունը պահելու համար առաջնագծում ինժեներական աշխատանքներ չանելով կտորի վրանների տակ է պահում թշտամուտը մի քանի մետր հեռավորության վրա գտնվող մեր զինվորի սահմանապահին, իսկ ահա նայեք, բեռնաթափում են սաղավարտներ, վահաններ, մահակներ, իսկ Նիկոլը ահա այսպիսի տասնյակ հազարավոր դրամներ ծախսում է Հայաստանի բոլոր մարզերից իրավապահներին Երևան տեղափոխելու եւ ազգային ժողովի շենքը շրջափակելու համար։ Այստեղ արդեն տեղեկություն ունենք, որ զորահանդես կարելի է կոչել Նիկոլի պաշտպանների, որովհետեւ ԱԱՏ-ի հատուկ նշանակության ուժեր, ոստիկանության հատուկ նշանակության ուժեր, այլ աշխարհում ինչ ոստիկանական ուժեր կան, որը վերել լցրել է։ Այսօրվա արտաերտնիստին վերադառնալով պետք է արձանագրել, որ անկյունաքարային հստակեցում պետք է մտնել արցախյան բանակցություններում Հայաստանի դիրքորոշումների, հայ ժողովրդի ընդհանրապես դիրքորոշումների եւ կարմիր գծերի շուրջ, բայց քաղաքական մեծամասնությունը այս անգամ եւս խուսափեց բովանդակալից բանավեճի մասնակցել, ինչպես նախկինում մի քանի առիթներով եղել է, այդ թվում Թուրք ադրբեջանական հակահայ Շուշիի հռչակագրի հետ կապված նախագիծը, Հայաստան-Թուրքիա բանակցությունների հետ կապված, եւ ամեն անգամ, երբ որ ծերծվում են իշխանական պատգամավորները, թե ընդդիմությունը չի մասնակցում խորհրդարանական գործունեությանը, տեղին է հիշեցնել, որ երբ որ գլոբալ ազգային անկյունաքարային հարցեր կան, հենց իրենք են, որ փախնում են ում պատասխանատվությունից, խուսափում են քննարկումների մասնակցել, խուսափում են դիրքորոշումներ արտահայտել, եւ նախորդ օրերին էլ
ողջ Հայաստանով նման դիրքորոշումներ արտահայտելուց հուսափում են պաշտոնյաները, պատգամավորները։ Մենք արդեն մոտենում ենք ազգային ժողովի մուտքին, մի պահ կընդհատենք ուղիղ եթերը, քիչ անց կվերադառնանք արդեն ազգային ժողովի բակից, այնտեղ էլ տարբեր տարազներով վստահ ոստիկաներ կտեսնենք։